Ջորջան, բարի երեկո։ Կյանքումս առաջին անգամ ֆեյսբուքյան լայվ եմ մտնում, բայց կարծես թե անհրաժեշտությունը կա, դրա համար փորձեցի։ Ու հուսամ ձայնս լսվում է։ Ու եթե լսվում է, խնդրում եմ ինչ-որ մեկը մեկնաբանություն թողնի, չկարողացա ստուգել նախորոք։ Կուզեի անդրադառնալ այս վիճակին, առաջին անգամ չեմ խոսում, նաև ասուլիստներ եմ բավականին շատ տվել, հարցազրույցներ եմ տվել։ Բոլորդ գիտեք ընդհանուր առմամբ, թե ես ինչով եմ զբաղվում և իմ թիմը ինչով է զբաղվում։ Որքան կարողացել ենք այս օրերի ընթացքում, գրեթե արդեն 40 օրվա ընթացքում, հնարավորինս փորձել ենք մեր կարեցածը կատարել հայրենիքի պաշտպանության համար։ Բայց դա գլխավորապես ուղղված է եղել արտաքին աշխարհին, միջազգային լսարանին, իհարկե դրան զուգահեռ նաև տեղում մարդու իրավունքների պաշտպանության մի շարք այլ հարցերով էլ ենք զբաղվել, սոցիալական աջակցության կարիքների վերհանում, անհայտ կորածների, երիների մասով տարբեր հարցերով զբաղվել, տարբեր պատկան մարմիններին տեղեկություններ տալ և այլն և այլն, մի շարք հարցեր, որոնք տեղում մենք զգացել ենք, որ մեր աջակցության կարիքը կա և պետական տարբեր մարմինների և նաև մեր բնակիչներին, քաղաքացիներին։ Սակայն մեր աշխատանքի գլխավոր մասը եղել է փաստահավաք առաքելությունը, որի շրջանակներում հավաքագրված տեղեկությունների մի մասը դարձել է զեկույց, տարբեր բնույթի թեմատիկ կամ ընդհանուր բնույթի զեկույցներ, և հիմնականում օտարալեզու դրանք ներկայացրել ենք միջազգային հանրության դատին։ Արդեն մի քանի 100 հարցազրույց եմ տվել միջազգային և տեղական լրատվամիջոցներին, գլխավորապես միջազգային լրատվամիջոցներին, մի քանի 100 նամակներ, հաղորդագրություններ, տարբեր տիպի զանգեր, քննարկումներ միջազգային կազմակերպությունների ու տարբեր երկրների ներկայացուցիչների հետ, այդ թվում տեղյակ եք, որ Երևանում նաև մի քանի տասնյակ դեսպանների ենք հանդիպել, ես էլ իմ մասով ներկայացրել եմ ընդհանուր իրավիճակը։ Այսինքն, ինչ կարողացել ենք, և ես, և իմ թիմը հնարավորինս կատարել ենք, որպեսզի աշխարհը տեղեկացված լինի, թե ինչ է կատարվում այստեղ, թե ինչ հանցագործություններ է կատարում ադրբեջանական կողմը, թե ինչ վտանգի ներքո ենք մենք այստեղ Ադրբեջանի, Թուրքիայի և ահաբեկիչների կողմից, իրենց մասնակցությամբ։ Եվ իմ հայտարարությունների հիմնական մասը ուղված է եղել աշխարհին իրազեկելու, աշխարհին մեր դիրքորոշումները ներկայացնելու և այլն և այլն։ Առ այսօր որոշ չափով, այսպես ասեմ, հույս եմ ունեցել, որ այդ աշխատանքը արդյունավետ է, որ այդ աշխատանքը կարծիք է ձևավորում որոշում կայացնողների մոտ միջազգային հանրությունում, և այդ կարծիքը ինչ-որ մի պահի դառնում է գործողություն։ Բայց ես անընդհատ այն մտքին էի գալիս և բախվում էի այն իրականությանը, որ այո, շատ-շատերը հասկանում են մեզ, այո, շատ-շատերը ցավում են մեր կորուստների, մեր տառապանքների համար, բայց սա ուղղակի մարդկայինորեն, երբ հարցը հասնում է որոշումներ կայացնելուն կամ գործողություններին, այդ ժամանակ մարդկային զգացողությունները կամ մարդու իրավունքները էական չեն նրանց համար։ Էական է քաղաքական շահը, էական է տնտեսական շահը և մի գուցե այլ շահեր, բայց ոչ արժեքները, ոչ մարդու իրավունքները, անձամբ ես համոզվել եմ, որ էական չեն։ Ով առ այսօր մեզ օգնել է, միանշանակ շնորհակալ ենք բոլորին։ Դա կլինի անձնապես, կլինի տարբեր կազմակերպությունների կողմից, թե պետությունների կողմից, ով հետագայում էլ մեզ կօգնի, նույնպես շնորհակալ ենք։ Բայց այդ աջակցությունը բավարար չէր հանցագործությունները կանգնեցնելու և պատասխանատուներին պատժելու համար։ Ամեն դեպքում
այս եզրահանգումը բոլորս պետք է մեր մտքում ունենանք, քանի որ ինձ հաճախակի են հարցնում մեր քաղաքացիները, թե ինչ է մտածում միջազգային հանրությունը, արդյոք չեն ցանկանում գալ օգնել մեզ։ Եվ ես բոլորին անկեղծորեն ասում եմ, որ եկեք հույսներս դնենք մեզ վրա, հույսներս դնենք մեր զինվորների, մեր դիրքապահների վրա, այլապես մենք կկորցնենք ամեն ինչ։ Եվ մի քանի օր առաջ իմ հերթական տեսա ուղերձներից մեկի ժամանակ ես նշեցի, որ այո, ես կույր եմ, բայց ես գործում եմ այնքանով, որքանով կարող եմ։ Սակայն միջազգային հանրությունը տեսնում է, բայց չի գործում։ Սա շատերը հավանել էին որպես համեմատություն, որպես այլաբանություն, և դա անկեղծ ասեմ ճշմարտություն է։ Ու իմ այս ուղիղ եթերի գլխավոր իմաստը հենց այն է, որ ժողովուրդ ջան, եկեք մտածենք ինքներս մեր ուժերի վրա հույս դնելու մասին։ Եկեք մեր աչքը դրսում չպահենք։ Եկեք չմտածենք, որ կողքից ինչ-որ մեկը պետք է գա մեզ օգնի, որ մենք կարողանանք մեր իրավունքները պաշտպանել, մեր տունը, մեր հայրենիքը պաշտպանել։ Կրկին, եթե գան օգնեն, շատ լավ է, բայց չեն գալու օգնեն խնդրանքի հիման վրա, գալու են օգնեն քաղաքական շահի հիման վրա, և գալու են օգնեն իրենք իրենցով, նույնիսկ առանց խնդրանքի։ Դրա համար եկեք մեկ բռունցք դառնանք, եկեք միավորվենք մեր դիրքապահ տղաների շուրջը, նրանց թեև թիկունք լինենք, ով կարող է զենք վերցնել, զենք վերցնի և դիրքը պահի, որպեսզի մենք կարողանանք վերջնականապես պաշտպանել մեր իրավունքները և հավետ ունենալ մեր հայրենիքը, մեր արժանապատվությունը և մեր խաղաղությունը։ Այլապես մենք կկործնենք ամբողջ հայրենիքը, այլապես մենք կկործնենք մեր բոլոր իրավունքներն ու մեր արժանապատվությունը, և մեր բոլոր նախկին զրկանքները ուղղակի ջուրը կլցնենք։ Սա է իմ խնդրանքը և սա է իմ կոչը։ Ավելին ասեմ, նույնիսկ այս օրերին ես արդեն հաճախակի մտածում եմ, որ մի գուցե ժամանակն է, որպես մարդու իրավունքների պաշտպան դադարեցնեմ իմ այս գործունեությունը և դիմեմ պաշտպանության բանակին, խնդրելով կցագրվեմ իրենց, ինչպես կարող են թող իմ ներուժը օգտագործեն, որովհետև մենք հայրենիքի պաշտպանի կարիք ունենք, մենք չունենք մարդու իրավունքների պաշտպանի կարիք, կարծես թե, մենք չունենք ֆեյսբուքյան մեկնաբանություններ թողնողների կարիք, ֆեյսբուքում ոգի տվողների կարիք, անկեղծորեն եմ ասում, մենք ունենք ուղղակի դիրքապահ տղաների, ամուր կանգնողների, հայրենիքը պաշտպանողների կարիք։ Իհարկե, առ այսօր շատ-շատ մեծ գործ է կատարվել մեր դիրքապահների կողմից։ Շատերը զոհվել են հայրենիքի պաշտպանության դիրքերում, և բոլորը սպարտական ենք նրանց, նրանք բոլորը նահատակներ են, և բոլորս հպարտանում ենք իրենցով, բոլորս ցավում ենք նրանց հարազատների կորստի համար, և անձամբ ես անկեղծորեն ասում եմ, որ ես բոլորիդ պարտք եմ, մեր զոհերի հարազատներ։ Ես էլ ինքս կորցրել եմ իմ հայրիկին, և առ այսօր ես երբևէ չեմ մտածել, որ այդ կորուստը անիմաստ էր։ Ես ուղղակի հպարտությամբ եմ կրում իմ հայրիկի զավակը լինելու իրավունքը, և նաև ես այս դիրքերում կանգնում եմ որպես իմ հայրիկի զավակ, և նույնը խնդրում եմ մեր զոհերի հարազատներին, որ հպարտ եղեք զոհի հարազատ լինելու համար, քանի որ նրանք մեզ համար են պայքարել, նրանք մեզ համար են զոհվել, և դա նշանակում է, որ մնացածները, ովքեր կանգնած են դիրքերում, մեզ համար են կանգնած։ Եթե մենք հանկարծ կորցնենք հայրենիքը, բոլորս հասկանում ենք, որ ցավելու ենք ցանկացած զոհի համար, մտածելու ենք, որ ուրեմն իզուր էր այս զոհը, իզուր էր, որ հազարավոր երեխաներ որբ են մնացել 90-ականներից ի վեր։ Դրա համար մենք պետք է առավելագույն ջանքերը գործադրենք, առավելագույն ճիգերը գործադրենք ինքներս մեր ներուժով, որպեսզի կանգնենք հայրենիքի պաշտպանության դիրքերում, հանում մեր ապագա խաղաղության, հանում մեր արժանապատվության և հանում մարդու իրավունքների պաշտպանության։
սա է իմ ուղերձը եւ խնդրում եմ բոլորս մեր ուժերի ներածին չափով առավելագույնը կատարենք։ Ով չի կարողանում դիրքերում կանգնել, թող թիկունքում հնարավորինս պաշտպանի հայրենիքը, քանի որ իրոք հերոսական գործ են կատարում նաև թիկունքում շատ-շատերը, կլինեն բժիշկներ, կլինեն փրկարար ծառայության աշխատակիցներ, չգիտեմ, ենթակառուցվածքների սպասարկողներ եւ այլն եւ այլն, բայց ուղակի ոչի տվողները, ուղակի հետաքրքրվողները, թե սահմանում ինչ է կատարվում, բայց մատը մատին չտվողները, իրենք մեր հայրենիքը չեն պաշտպանում, պարզապես պատն են քանդում։ Եվ եկեք վերջնականապես նորից հիշենք ու մեր ականջին, այսպես ասեմ, օղանենք, որ եթե կորցնենք Արցախը, մենք շրջելու ենք հայոց պատմության վերջին էջը։ Սա հանճարեղ Մոնթենե ասել, մի գուցե վերջին էջը չլինի, նախավերջինը լինի, բայց սիրելի հայրենակիցներ, պետք է բոլորս այսքանը հասկանանք եւ պետք է հասկանանք, որ բոլորս պարտական ենք մեր այս 40 օրվա ընթացքում զոհված տղաներին ու նրանց հարազատներին, բոլորս պարտական ենք 90-ականներից ի վեր զոհված տղաներին ու նրանց հարազատներին, այդ թվում ինձ ու հազարավոր որբ երեխաներին, որոնք մեծացել են այս 90-ականներից ի վեր, որոնք հիմա արդեն դիրքերն են պաշտպանում, հայրենիքն են պաշտպանում, որոնց մի մասը արդեն կրկին զոհվել է, ցավոք սրտի, բայց բոլորը նահատակվել են հանուն մեզ, հանուն մեր կյանքի, հանուն մեր արժանապատվության, մեր իրավունքների, ազատության և հանուն մեր ապագա սերունների։ Եկեք այնպես անենք, որ մեր գալիք սերունների աչքերին մենք ուղիղ նայենք, մենք բաց ճակատով նայենք և չասենք, որ մենք մեր հայրիկների ու մեր պապերի կատարած գործը լցրել ենք ջուրը։ Այսքանը, շնորհակալություն։